Իմ ծննդյանօրը հարմարեցրին կանկախության օրվան, միշտ կատակում էր Աշոտ Մանուկյանը։ Սասունցի Դավիթ աշխարհազորային ջոկատի հրամանատարը սեպտեմբերի 21-ը սեփականացնելու լի իր իրավունք ուներ, քանի որ ինքն էր այդ անկախությունը ստեղծող ու պահողներից մեկը։ Ես չեմ ուզում պատմել Աշոտ Մանուկյանի այն կատարած սխրաների մասին, որը տեղի ունեցել մարտադաշտում։ Դրա մասին պատմողները կպատմեն։ Ես ուղղակի երևույթ եմ ուզում ներկայացնել, թե ինչ է իրենց ներկայացնում Աշոտ Մանուկյանը։ Դա ազնվորություն է, որը հիմնադրվել է այս երկիրը, մենք պարտավոր ենք հայերով նրանց անունը բարձր պահելով, շատ բարձր, ամեն վայրկյան մատնանշելով, որ հայ ժողովուրդը ունի զինվոր։ Մենք 1000 տարի զինվոր չենք ունեցել, գուցե պատճառը եղեռնի պատճառը դա էր հենց։ Մարտի դաշտում Աշոտ Մանուկյանը և խստապահանջ հրամանատար էր և զինվոր։ Դավիթ Հաշենի քաջ մարտիկներից 3 օրում ձևավորեց Սասունցի Դավիթ ջոկատն ու 1990 թվականի հունվարի 13-ին արդեն մարտի դաշտում էր։ Ջոկատը հենց հրամանատարի առաջարկով կոչվեց Սասունցի Դավիթ։ Էպոսի հերոսների նման քաջ ազնիվ ու հայրենիքին հավատարիմ մարտիկներ էին այստեղ կռվում։ Դպրոցում Աշոտ Մանուկյանն այս դասը շատ լավ էր սովորել, իսկ դասընկերների հետ խաղում նա միշտ հրամանատար էր, նաև կազմակերպված բոլոր միջոցառումների հեղինակը։ Բայց Աշոտի մեջ ինձ համար մինչև այսօր էլ մեծ տպավորություն էր այն, որ Աշոտը շատ սիրում էր ծնողներին։ Հայրը մահացավ, ինքը արդեն աշակերտ էր դեռ, ոնց որ իր ամբողջ նվիրվածությունը տվեց մորը։ Մայրական սերը նրա մոտ մի ուրիշ էր։ Պատահական չէ, որ ասում են «մայր հայրենիք»։ Ուրեմն հենց մայրական սիրով, մորը նվիրվածության սիրով նվիրվեց նաև հայրենիքին։ Առաջին մարտական մկրտությունը երասխավանում էր 1990 թվականի հունվարի 17-ին սկսվեցին կատաղի մարտերը, որոնք ավարտվեցին հաջորդ օրը երեկոյան։ Հայ զինվորները գրավեցին երասխավանի բարձունքները։ Աշոտ Մանուկյանը հասցնում էր լինել և Նոյեմբերյանում, և Գորիսում, Մեղրիում ու Իջևանում, և Արցախյան ճակատում։ Հասցնում էր անգամ Արցախյան հարսանիքի մասնակցել, նաև զինվորների համար զենք, հագուստ ու մթերք բերել Երևանից։ Ես ձեր կյանքին մեռնեմ։ Սաղիդ նկարները պետք է պահենք հիշատակ։ Մեր հետ կամանդի ջան։ Այս Գյուլիստանն էլ թող մեր հողությունը միշտ մեր համար բաց լինի։ Ավելի։ Ահա ջան, դու էլ արելի կամո։ Արի մեր հետ նկար։ Արի որ տանենք ընդեղ բանը։ Ես դանել փուլիմետը եկա ձերը դել։ Արի, արի։ Հայ քաջել, ջան քաջել։ Եթերա հա ձեր երկը։ Կհաղթենք այն ժամանակ, երբ որ միասնություն լինի բոլորի մեջ։ Չվարկաբեկենք կռվող տղաներին, կռվողների մեջ էլ սխալներ կան։ Մենք ոչ մեկս չենք տեսել պատերազմ, պատերազմ լսել ենք մեր պապերից, բայց դե սկսած բոլորից էլ ունենք սխալներ, սխալները ուղղել են պետք, բայց ունենք շատ լավ տղաներ, որ թիկունքից պահում են, պաշտպանում են մեր բոլոր այս կռվողների ընտանիքներին։ Արցախյան հաղթանակը տոնելու համար հրամանատարին 4 ամիս չբավարարեց։ Նա զոհվեց 1994 թվականի փետրվարի 3-ին։ Այսօր նաև նրա շնորհիվ կարող ենք հպարտորեն ասել. ծնունդդ շնորհավոր հրամանատար, ծնունդդ շնորհավոր անկախ Հայաստան։ Ռուզայն Գիշյան, Երկիրն Այսօր։